եք միացել այս երկին, դուք օրեր առաջ նաև կիրանցում էիք։ Այո, այո։ Սպասելիքները, ակնկալիքները։ Մի հատ տեսեք, ում հետևից եմ ես քայլում, դրանով ամեն ինչ ասված է։ Ես այս մարդու հետևից ասել եմ ենորնել, նույն բաներն եմ ասելու։ Պատրաստ եմ քայլել, որտեվ հավատում եմ նրա ազնիվ նկարտումներին։ Ուզում եմ այն մարդկանց, ովքեր այսօր Երևանում են, հանգիստ են ասել, ժողովուրդ Սրբազանի կողքը գալու են կանգնեն մարդիկ, սադրիչներ, ովքեր փորձելու են սադրել, ասել, որ սխալ է անում, ու այդպես լինելու է հավերժ, միշտ, որտեղ միշտ երկեղեցին վարկաբեկվել է։ Միշտ, նույնիսկ Հիսուսը, երբ որ քայլում էր, ինչ էին անում, լավ, մի հատ հիշեք այդ պատմությունները, ոնց կարանք մենք դա մոռանանք, այդ ամենի չջնջենք, այսօր ասենք, եկեղեցին պատմը, ոնց կարա առաջին քրիստոնեություն ընդունած ազգը, քրիստոնեությունը այդքան չհարգի։ Այ, ու ոնց կարելի է, օքե, ես համաձայն եմ, այո, եղել են հոգևորականներ, որ նույնիսկ այդ հարցին էլ անդրադառնամ, որ նույնիսկ պատիվը գցել են եկեղեցին, բայց ես վստահ եմ Սրբազանի ազնիվ նկարտումների մեջ։ Ու ես այսօր այստեղ եմ, շատ լավ իմանա, բոլորը գիտեն, որ ես ոչ մի կուսակցությանը չեմ պատկանում, երբեք չեմ էլ պատկանելու, բայց ես այսօր ուզում եմ, որ եկեղեցին մենակ իրան չզգա, ու եթե ես որպես հանրային մարդ կարամ նենց անեմ, որ եկեղեցին իրան մենակ չզգա, իմանա, որ ախր մենակ այդ ֆոլոուերներ, գովազդ, վաղը պիտի այս հայրենիքը ունենանք, որ գովազդ անենք, պիտի վաղը այս հողը լինի, չէ՞, որ մենք կարողանանք այդ հողի վրա կանգնենք ու խոսենք հայրենասիրությունից։ Իսկ եթե հայրենասիրությունը այսօր մարդիկ համարում են ուղղակի սուրճ խմել, թող ընտրեն կասկադի որ կողմն են ուզում խմել, որտեղ մի կողմը կարող է մի օր տրվի։ Ես դա ցամ կարծում։ Շնորհակալություն։